Հայաստանի հյուսիսային սահմանը, Վրաստանի ճանապարհը ինքը ամբողջովին մերկացնում, հանձնում է թշնամու ձեռքին։ Հիմա Հայաստանում ինչ որ տեղի ունենում, սա ամբողջական կրկնությունն է 2020-23 թվականներին Արցախում տեղի ունեցած պրոցեսների։ Այն ժամանակ կոնե կուլիսներում էին խոսում, այսօր արդեն շատ բացահայտ խոսում են, թե ինչպես Գերասիմովը կապեր հաստատել եւ Հայդար Հոնիկ Կասպարյանի հետ եւ ներկայացրել, որ այնտեղից պատրաստվում են զորք մտցնել մեր հատված։ Նիկոլ Փաշինյան, դու քո աշխատակիցները, դուք սդախոս, դուք հայադաց, դուք հայ ժողովրդի համար թշնամին եք։ Այսօր էլ ես բացահայտեցի, որ դուք հրաժարվել եք պարսիկների կողմից, իրանցիների կողմից առաջարկված շատ իդեալական մի գործարկից, որի արդյունքում դուք կարող էիք ապահովել Հայաստանի ամբողջ անվտանգային համակարգը, այսինքն ունենալ այստեղ աշխարհի ժամանակակից ցինտեխնիկայի արտադրություն, որը հենց նաև կնպաստեր Հայաստանի Հանրապետության անվտանգությանը, բայց դա դուք չեք արել։ Քաղաքացին լավ էլ տուգանքի մատերիալ է, Նիկոլ Փաշինյանը եւ իր համադասարանցին ամեն պարեկի վրա դրել էին օրական 20 ակտ կազմելու պարտադիր պլան։ Իրավունք TV-ի տահավարում հյուրընկալել ենք իրավապաշտպան Կարապետ Պողոսյանին, շնորհակալություն պարոն Պողոսյան հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն հրավերքի համար։ Պարոն Պողոսյան, Նիկոլ Փաշինյանը իր ասուլիսի ժամանակ անոնսավորեց, որ հնարավոր է, այսպես ասած, դելիմիտացիա, դեմարկացիան սկսվի իր հայրենի տավուշից, և այսօր արդեն նա ոսկե պարում է։ Ինչ է սա նշանակում, և արդյոք Նիկոլ Փաշինյանի գնալուց հետո սպասել ինչ որ իրադարձությունների հենց ոսկե պարում։ Հարցը Նիկոլ Փաշինյանի, այսպես ասած, գնալուց հետո արդեն կարելի է սպասել հաղթանակների։ Գնալ ես նկատի ունեմ հեռանալուց Հայաստանից եւ իր զբաղեցրած պաշտոնից։ Իսկ Տավուշում լինելը հերթական անգամ ցույց տվեց Փաշինյանի բրոկեր տեսակը։ Թողներեն ինձ բոլոր անշարժ գույքի առևտրով զբաղվող մարդիկ, բրոկերները, բայց իր գործողությունները հենց դրան է տանում, այսինքն ինքը ինչի էր գնացել, գնացել է այդ մարդկանց համոզելու, որ գիտեք, ձեր տները, ձեր հողը, ամեն ինչ ես վաճառել եմ, այ կամ հիմա խելոք դուրս եկեք, կամ եկեք ես ձեզ որոշակի գումար տամ, իմ աշխատած փողից ձեզ փայ տամ եւ դուք այստեղից տուղեք դուրս եկեք, այսինքն այստեղ բացարձակապես ոչ թե ժողովրդավարության դրսևորում էր, ոչ թե հոգատարության կամ քաղաքական կողմի գործողություններ, այլ ստանդարտ, այսպես թողներին ինձ բոլոր բրոկերները, որ իրենց համեփորձում եմ համեմատել կամ Նիկոլին համեմատում եմ իրենց հետ, իրականում տարբեր բաներ են, որովհետև Նիկոլի հետ ոչ մեկին չի կարելի համեմատել, որ ինքը անհամեմատելի է վադիմաստով, այսինքն ինքը այնտեղ զուտ ցույց տվեց, որ ինքը անշարժ գույքի բրոկեր, այսինքն ինքը երկրի ղեկավար չի, այսինքն ինքը տավուշեցի չէ, ինչպես դուք նշեցիք, այսինքն դա իր հայրենին չի, իր հայրենիքը չի, ընդամենը ինքը հերթական գործարք նկատարել եւ այդ գործարքը հաջողության հասցնելու համար պետք է մարդկանց համոզել, որպեսզի իրենց տներից դուրս գան։ Եթե մյուս դեպքերում, օրինակ Արցախում եւ ազատագրված շրջաններում ամեն ինչ մի փոքր այլ էր, այնտեղ կոնկրետ միանշանակ պայմանավորված ռազմական գործողությունների զորերի այրյան գնով այդ ամեն ինչը տեղի ունեցավ, հիմա այստեղ էս պարագայում Տավուշը թշնամու համար էլ է նաեւ շատ դժուար է գրավել, որովհետեւ այնտեղ թե բնությունը եւ թե տարիներ շարունակ իրականացված ինժեներական աշխատանքները, դիրքեր, այսինքն ինքը շատ ավելի ամուր է եւ այստեղ Փաշինյանը հանձնելու համար ընդամենը ունի մեկ տարբերակ՝ համոզել կամ վճարել գումարի տեսքով այդ մարդկանց, որպեսզի իրենք համաձայնվեն դուրս գալ։ Իսկ ինչ վերաբերվում է սահմանագծում եւ սահմանազատում արտահայտություններից, ես ելի եմ առիթ ունեցել ասելու, նորից եմ կրկնում, սրանք կրկին այդ քաղաքական բրոկերի կողմից հնարված տերմիններ են իր գործարքները կատարելու համար, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունը իր ստեղծման
օրից եւ դրանի հաջորդող 1-2 տարիների ընթացքում ինքը հաջողությամբ կարողացել էր եւ թե դեմարկացիա եւ թե դելիմիտացիա իրականացնել եւ արդյունքում 30 տարի շարունակ մենք ապրում ենք ամուր պաշտպանված անվտանգ հայրենիքում իսկ սրանց գալով ընդամենը այդ ամենիջը դեմոնտաժվեց այսինքն այլ տերմինները այդտեղ պետք չի օգտագործել Պարոն Պողոսյան, ասում եք բրոկեր, բայց Նիկոլ Փաշինյանը կադաստրի թուղթ չունի եւ իր ամբողջ ասուլիսի ընթացքում էլ, հա, այդ մակետն էր Հայաստանի Հանրապետության թափահարում եւ ասում էր, թե պետք է դիմենք հապկին, հարցնենք, թե որն է Հայաստանի սահմանները, տարածքը, գումարում հանում էր, հա, վերջի 29,846 կիլոմետրը, թե ոչ Հայաստանի Հանրապետության տարածքը Ի վերջո Նիկոլ Փաշինյանը ինչպես հասկանա թե որն է Հայաստանի սահմանները եւ որը կարելի այսպես ասած հանձնել, որի համար պաշտպանել։ Գիտեք, այստեղ պաշտպանության մասին տապես խոսք չի կարող լինել, որովհետեւ 44-րդ պատերազմից հետո արդեն շուտով կլրանա 4 տարի, բայց այդ 4 տարվա ընթացքում որևէ քայլ, ռեալ որևէ գործողություններ չի արվել երկրի անվտանգությունը բարձրացնելու եւ առհասարակ պաշտպանության համար ավելին այ Տավուշի մասնավորապես 4 գյուղերը հանձնելուց հետո դա նշանակում է որ Տավուշը ընդհանրապես երբեք այլևս հնարավոր չի լինի պաշտպանել որովհետև ինքը այս պահին հանձնում է Տավուշի ամենակարևոր պաշտպանական կետերը Զրանից հետո այնտեղ որևէ պաշտպանության մասին խոսելը միանշանակ դառնում է ավելորդ անիմաստ Իսկ Հայաստանը ունի կադաստրի թուղթ չունի, գիտեք, ես չեմ ուզում մեկնաբանել մի հոգեկան հիվանդի, մի անբարոյականի խոսքեր, իսկապես արդեն լուրջ չի էլի, որ մենք անընդհատ ամեն պահի փորձենք իրենց մեկնաբանել, որովհետև եթե ինքը ուզում էր հասկանալ Հայաստանը առհասարակ որպես այդպիսին ինչ պետություն է եղել, ինչ տարածք է զբաղեցրել, ինքը առաջի հերթին պետք է ունենար բարոյականություն եւ պետք է ստանար մինիմալ կրթություն, բայց ես մարդու բարոյականության մասին չեմ ուզում ընդհանրապես խոսել, իսկ իրակրթությունը միայն սահմանափակվել է մարդկանց վրա, այսպես ցեղ շպրտելով, մարդկանց շանտաժանելով եւ իր ամբողջ կենսագրությունը դա եղել է շանտաժիստի կենսագրություն։ Ու շատ հաջող թողելիներ են ինձ բրոկերները, բայց նույն բրոկերները, երբ որ ուզում են կարևոր մեծ, այսպես փող աշխատել, լուրջ գործարքի կանալ, իրենք էլ չէ շատ հաջող մարդկանց փորձում են համոզել, որ այ քո տան այս շքամուտքի մի հատվածը ինքը աբորինի է կառուցած, հետևաբար սրա քառակուսի մետրի համար արի գումար չհաշվենք, բայց միևնույն ժամանակ ինքը դա գումար է հաշվում արդեն կնորտի վրա։ Այսինքն Փաշինյանը ինքը նույն ճղջիմ գյուղական շուսրությամբ ան հայրենիք, ան արժեք մեկն է, ով է սպային եկել է կոնկրետ մեր երկիրը ապամոնտաժելու եւ իր մոտ ցավոք սրտի այդ ապամոնտաժումը դերևս շատ լավ ստացվել է իր համար եւ թշնամիների համար շատ լավ դա ստացվել է իշխանական այսպես ասած վերին օղակներում ավելի կրթված տարբերակներ կա անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը խոսում է դիվերսիֆիկացիայի մասին խոսում է որ ինչ զենքեր են գալիս Հնդկաստանից եւ այլն եւ այլն եւ ըստ էության ամբողջ իշխանական թիմը լծված է այսպես ասած արտաքին վեկտոր փոխելու գործընթացին։ Ինչ է նշանակում Արմեն Գրիգորյանի ասածը եւ ինչ ենթատեքստ կարելի է այստեղ տեսնել։ Տեսեք, ուշադրությամբ ես եմ հետևում Արմեն Գրիգորյանի խոսքերին, ինչպես դուք ասացիք, կար անկիր տագանկի փոխարեն կան նաեւ կրտված տագանկներ, կամ դուք այդպես շասիք ես ավելացնեմ։ Բոլոր դեպքերում տեսեք հիմնականում հիմնավորելու համար թե ինչի են հեռանում հապկից, թե ինչի են փորձում տարածաշրջանում, եթե չհեռացնել ռուսներին, ապա կոնե ստեղծել բավականին վատ հարաբերություններ, սա ընդամենը արևմուտքի թելադրանք է։ Այդ տեսեք նույն Արմեն Գրիգորյանը ինքը անընդհատ հիմնավորելով, որ պետք է պաշտպանականության անվտանգության այսպես երաշխիքների համար նաև զենքի դիվերսիֆիկացիա անել, նաև պետք է տաշնակիցների դիվերսիֆիկացիա անել, բայց ինքը շատ ցինիկ ձևով ստում է։ Տեսեք, երբ որ ինքը խոսում է, թե մենք այ ռուսական զենքին պետք է փոխարինենք ֆրանսիական, չգիտեմ, զարհամեքենաներով, հնդկական
մեքենաները, բայց այստեղ ինքը իրականում սդում է, որովհետև առաջի հերթին այս գործողությունները ավելի շատ արվում են ոչ թե Հայաստանի անվտանգությունը եւ պաշտպանողականությունը բարձրացնելու համար, այլ սրանք արվում են ավելի շատ մեր դաշնակիցները նեղացնելու համար։ Որովհետև շատ բազ օրինակ բերեմ։ Մեր հարավում կա Oșor mi pierdutun, Iran vora pavaganin lucrurile zbavume zinki ardadulucian, pievezor așcarum polonen antunum Iranagan zinki artuna vedutian masin. Ai, iete hașvi arnenk vor isca pe Hayastana tangutun uneș neșcarel zinc, iev încă voște neșcarum bez zinc Rusastanin negasne luhamar al zut pașpan nagutian, amari aveli heș ciana barel, șad aveli matcelier, Իրանական զենքից օգտվել առավել եւս որ դերևս 2020 թվականին դուրս եկավ նաեւ ՄԱԿ-ի սահմանափակումները Իրանի վրա, այսպես զենք վաճառելու հարցով նաեւ այդ պայից սկսած հենց Իրանը բազմաթիվ անգամներ ցանկություն հայտնեց Հայաստանին զենք տրամադրելու, բայց որպես այդպեսին իրենք այդ զենքը չբերեցին, այսինքն այստեղ խոսում են նրա համասին, որ իրենց բերածն զուտ հերթական շոուն է։ Ես ցեզ ավելին ասեմ, այս պահին շատ ճագերտներ չպացեմ, բայց վերջին ամիսներին բավականին հիասթափեցնող գործողություններ է եղել, որի արդյունքում այսպես Իրանը էլ ավելի է իր տրամադրությունները փոխել Հայաստանի ներգայիս իշխանությունների նկատմամբ, մասնավորապես իրանական կողմը, այստեղ հայկական Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսացող ներդրողների միջոցով ցանկություն է ունեցել ընդդուպ Հայաստանում զինագործական կենտրոններ բացել, որտեղ պետք է արտադրվեին իրանական զենքերը ամբողջությամբ իրանական տեխնոլոգիա եւ ամբողջությամբ նույն որակով, ինչպեսին արտադրվում է Իրանում, այսինքն այնտեղ անոտաճու սարքերի մասին է խոսքը գնում, այնտեղ բալիստիկ հրթիռների մասին է խոսքը գնում եւ վերջին պահին, երբ որ արդեն ամբողջությամբ պայմանագրերը, ներդրումները պատրաստ է եղել, հենց նույն Հայաստանի այսպես կոչված կառավարությունից եւ անվտանգության խորհրդից միանգամից այսպես արգելք է տրվել այդ գործողությունների նկատմամբ։ Եթե մենք փորձենք այ ուղղակի հասկանալ, թե այդտեղից մենք ինչ կշահենք, պատկերացրեք, առաջնահերթ քո երկրում արտադրվում է աշխարհի լավագույն զենքերը, հետեւաբար դու արդեն հնարավորություն ունես գրեթե ինքնարժեքով առանց որոշակի տրանսպորտային ծախսի, առանց ոչ որոշակի արդակին, այսպես ասած, շահարգումների կամ կներեք բարիս համար բազարների, դու կարող ես Հայաստանում ունենալ ժամանակակից զենքի մի հսկայական չափաբաժին, ել չասեմ, որ նաև այդտեղից քո պետությունն է շահում, որովհետև այդ գործարանները բնականաբար պետք է հարգեշտային քո բնագիշներ շահում, որովհետև շատերը հնարավորություն կունենային այնտեղ աշխատել։ Եթե դրանք է տնենք մի կոմ, դու միանշանակ այսպես կունենայիր հնարավորություն շատ կարճ ժամանակահատվածում բարձրացնելու քո անվտանգային պաշտպանունակության այսպես խնդիրները եւ հասցնել բավականին լուրջ մակարդակները, եւ դրանից հրաժարվելով ընդամենը ներկայիս իշխանությունները հերթական անգամ ապացուցեցին, որ իրենք ոչ թե ազգային շահով են առաջնորդվում, այլ իրենք առաջնորդվում են թուրքական, ինչ որ իմաստով նաև արևմտյան շահերով։ Նպատակը ո՞ն է, անզեն թողնել ժողովրդին։ Այսինքն Ռուսաստանը չէ, եթե այսպես ասած հարաբերությունների խզման կամ սառեցման հարց կա, սա էլ հարևան Իրանի մասին է։ Տեսեք, այստեղ անզեն թողնելու մասին ինձ թվում է բացարձակապես պետք չէ քննարկել, որովհետև ամեն ինչ արվում է, որ մենք այսօր ընդհանրապես հնարավորություն չունենանք մեր սահմանները պաշտպանելու, ես չեմ խոսում նորից վերականգնելու մասին։ Միայն այն փաստը, որ այսօր Փաշինյանը դեռնետուր ընկած, գիզիրի պես այսպես դուրը խփելով դեռնետուր ընկած, մարդկանց համոզում է, որ Ոսկե Փարիզ, Պաղանիսից եւ մյուս գյուղերից դուրս գալ, դա արդեն խոսում է նրա մասին, որ Հայաստանի հյուսիսային սահմանը, Վրաստանի ճանապարհը ինքը ամբողջովին մերկացնում, հանձնում է թշնամու ձեռքին։ Վաղը մյուս օր, երբ որ ինքը կփորձի Տիգրանաշենը հանձնել, նաեւ գիտեմ, որ որոշակի խոսակցություններ են եղել նաեւ դրա մասին, էլ մոտ մի ամիս առաջ հայտարարել են, բայց որևէ մեկը չի երկել երասխի հատվածից նորից հողեր տալու մասին, այսինքն ինքը ամբողջությամբ նաև կտրելու է հարավը։ Հետևաբար Հայաստանը ինքը տանելու է
շրջապագման շատ մեծ ռիսկերի մեջ, այսինքն ինքը այս պարագայում անում է այն, ինչ արեց 2022 թվականի օգոստոսին, երբ որ հանձնեց Բերձորը, Սուսը եւ Արցախի միակ ճանապարհը ինքը փոխեց, տարավ անհասկանալի ինչ-որ մի ճանապարհի վրա դրեց, որտեղ խաղապահներն էլ չէին կարողանալու կոնկրետ իրենց գործողությունները անել եւ արդյունքում ինչ եղավ, 9 ամիս բլոկադա, որից հետո ամբողջական հայաթափում։ Այ այսօր ինքը ամբողջությամբ տանում է այդ գործողություններին։ Այդ ինքը որ խոսում է Հայաստանը որպես խաղաղության խաչմերուկ, սա հերթական էլի ստերից մեկն էր, փուչիկն էր, որը ինքը այսօր պայթեցրեց։ Այսինքն խաղաղության խաչմերուկ ինքը պետք է ունենար 4 ճանապարհ, այսօր ինքը այդ տարածքները հանձնելով միանշանակ փակում է եւ հյուսիսային ճանապարհը եւ հարավային ճանապարհը։ Իսկ չի կարողանալու բացել այս արևելք արևմուտք ճանապարհը, որովհետեւ դրանք արդեն իսկ փակեին։ Այ միևնույն ժամանակ ինքը Հայաստանը նաև ամբողջովին զինաթափելով, որովհետև մենք գիտենք վերջին 4 տարում համենայն դեպս ինչ քանակությամբ, առրելի քանակությամբ զենքեր հանձնեց մեր թշնամուն, դրա մասին ընդամենը 3 ժամ առաջ օրը նորից Ալիևն էլ հայտարարեց, որ 6 միլիարդի զենք են հայկական կողմից վերցրել, այսինքն ինքը այս պարագայում մեզ տանում է ամբողջությամբ, այս կանգնեցնում է մի իրավիճակում, որտեղ մենք կամ պետք է ընդրենք թուրքական վիլայետի կարգավիճակում ապրելը, ապրելը այն Գյավուրի կարգավիճակում, ինչպիսին դեռևս մի 100-150 տարի առաջ էինք, կամ ուղղակի արցախցիների պես թողնել հեռանալ։ Այսինքն հիմա Հայաստանում ինչ որ տեղի ունենում, սա ամբողջական կրկնությունն է 2020-ից 23 թվականներին Արցախում տեղի ունեցած պրոցեսների։ Ձեր հայրենակից ժողովրդական արտիստ Նիկոլայ Ծատուրյանը այսպիսի հայտարարություն է արել, ասում է՝ եկեք մի շրջան մոռանանք եղեռնը, թուրքերին փիշի-փիշի անենք, տեսնենք ինչ է լինում։ Նույնիսկ ավել ընդամենը ամիսներ առաջ Սամվել հազգանը մոռացա, Իժոն Բաբայան Սամվելն էր, չէ՞, այդ առում ասում էր եկեք մոռանանք ամեն ինչի մասին, սկսենք թուրքերի հետ շատ լավ առևտուր անել։ Չարեց ինքը առևտուր, բայց ի տարբերություն շատ շատերի ինքը կարողացավ Սպարտիվկով ճողոպրել Գալեսկոմ։ Իսկ այն մյուսները մնացին այնտեղ գերի, ովքեր պարկվում այսօր տանջում են։ Ես չեմ ուզում, հասկանում եք, ես չեմ ճանաչում Նիկոլայ Ծադուրյանին։ Ժողովրդական արտիստ է, պարոն Պողոսյան, եւ հանրությունը, այսպես ասած, նայում է, թե իր մտահոգականությունը ինչ է ասում։ Ես ընդամենը Facebook-ում տեսա իր նկատմամբ բավականին այսպես գեղեցիկ հարյուրանքներ։ Ինձ թվում է ինքը դրանից արժանի, ավելին արժանի չէ չարժի մեկնաբանել։ Գիտեք, ոնց կարող է մարդ մոռանալ իր պատմությունը։ Նույն հաջողությամբ, եթե ասենք վաղը միշտ ինչ-որ մեկը մորթի Նիկոլայ Ծադուրյանի տղուն հետո բերի ծարարով փոխտա, երևի ինքը մի պահ կմոտենա մոռանա նաև իր երեխու կոտրած իր ընտանիքին պատճառած ցավը։ Հասկանում եք, եկեք մենք դետալոն չթարցնենք անպարոյական մարդկանց, անպարոյականների զավակներին, ծախվածներին։ Այ մենք անընդհատ խոսում ենք Փաշինյանների տեսակից, բայց եկեք փոխարենը մենք խոսանք Ռոբերտ Աբաջանների մասին։ Այն նույն 18 տարեկան երեխու մասին, ով գիտակցաբար քաշեց օղակը եւ չհանձնեց իր դիրքը եւ միաձայն հայոյանք թողեց ապագայում հանձնողների համար։ Այ մենք շատ ենք կենտրոնանում եւ շատ ենք մեկնաբանում այս անպարոներին, բայց այսօր մենք բոլորս էլ հասկանում ենք, չէ՞։ Ես եւ դուք շատ ավելի շուտ 6 տարի առաջ էինք հասկացել, թե ովքեր են եկել եւ ինչ է տեղի ունենա, բայց այսօր հասարակության լայն շերտերն են արդեն հասկանում եւ ինձ թվում է մենք բացարձակապես ոչ թե իրանց պետք է մեկնաբանենք, այլ պետք է մենք հնարավորինս կարողանանք ունենալ մեր հստակ ռազմավարությունը, նորից վերականգնելու այն, ինչը կար, եւ այդ ճանապարհի թիվ 1 քայլը Նիկոլ Փաշինյանին եւ նրա շրջապատին թուրքական ագենտուրան, այսպես հնարավորինս արագ չզոկացնել, ոչ թե ազատվել, այլ չզոկացնել, որովհետև իրենք մեզ պետք են, որպեսզի մեր հետագա գործողությունները մենք կարողանանք իրենց ցուցմունքների, իրենց կեղծ մութ գործարքների արդյունքում տեղի ունեցած այդ ինֆորմացիան հավաքելով եւ առաջ գնալու համար։
Դուք ահազանգեցիք, որ կուտակումներ կան հայ-թուրքական սահմանին։ Ես նույնպես եմ բերում, ինչ իրավիճակ է այնտեղ, եւ արդյոք այս ահազանգից հետո ինչ որ մի զանգված գոնես թափվեց եւ հասկացա, որ հիմա խնդիր ունենք նաեւ հյուսիսում։ Գիտեք, խնդիրը մշտապես միշտ եղել է եւ մասաները այսօր շատ-շատ բաներ են հասկանում։ Այսօր իսկապես Հայաստանում կա ստեղծված մի իրավիճակ, որը կարող է ցանկացած պայի պայտել։ Եվ այստեղ խնդիրը, գիտեք, այն չի, որ մենք կարողանանք այդ պայտունը կասեցնել։ Այսօր այդ պայտունը որևէ մեկը այլևս չի կարողանալու կասեցնել։ Ուղղակի խնդիրն այն է, որ մենք կարողանանք այդ պայտունը ճիշտ կառավարել, որպեսզի դրատակ հայեր չմնան նորից։ Այդ նույն պայտունավտանգ վիճակը ստեղծվել էր 2023-ի հուլիս-օգոստոս ամիսներին եւ պայտունն եղավ սեպտեմբերին եւ արդյունքում այդ պայտունի տակ մնացին մեր հայրենիքի մի մասը Արցախը, մեր հայրենագիտներից մի մասը արցախցիները, ովքեր կամ այնտեղ ուղղակի իրենց վերջին հանգրվանը կտան կամ այսօր թափառականի կարգավիճակում Հայաստանի տարբեր տարածքներում տեղերում են։ Այսօր այդ նույն պայտոնավիճակ վիճակը ստեղծված է այստեղ։ Տեսեք, մենք եթե փորձենք համեմատել, ինչ տեղի ունեցավ Արցախում, այսօր նույնը տեղի է ունենում Հայաստանի Հանրապետությունում։ Այսինքն 2020-ից 22 թվականներին ռազմական գործողությունների արդյունքում ամբողջապես իրանք փոթուլացրեցին բանակը, փորձեցին ճախճախել բանակը։ Դրանից հետո սկսեցին ռազմավարական կարևոր դիրքեր հանձնել ճշնամիներին, ինչպես օրինակ Արցախում, չէ՞, սկսեցին Քարագլխից, Փարուղից եւ այլն, վերջում եկան հասան արդեն Բերձոր, Սուս, Աղավնոք, Յուղեր եւ արդյունքում ամբողջովին իզոլացրեցին Արցախը, դատապարտեցին սովամահության եւ վերջում ռազմական գործողությունների արդյունքում հանձնեցին։ Այսօր նույն բանը ինքը էստեղ անում է Հայաստանի վրա, մասնավորապես հյուսիսում, ինքը ամբողջովին անարիք է, հյուսիս-արևելյան հատվածը ինքը ամբողջովին անարիք է, այսօր Տավուշը հանձնում է, այսինքն այդ 4 գյուղը հանձնելով է ինքը ամբողջական Տավուշ է հանձնում։ Վրաստանի ճանապարհի հետ սկսում է խնդիր ստեղծել, ինքը Սյունիքը կտրում է Տիգրանաշենով, Երասխով, այսինքն ընդեղած կապնը ստեղ կտրում եւ օրերից մի օր մենք կտեսնենք, որ հերթական ռազմական գործողությունների արդյունքում Փաշինյանը վազում է հերթական կապիտուլյացիան կնկելու եւ այդ կապիտուլյացիայի մեջ թիվ 1 կետը մտծրած կլինի հայկական բանակի լուծարում, ինչպես եղավ Արցախում։ Դուք կարծում եք Թուրքիայի կողմից ռազմական գործողությունների վտանգ կա։ Թուրքիայի կողմից ռազմական գործողությունների վտանգը մենք 20 թվականից հետո մշտապես ունեցել ենք։ Առաջի ռազմական գործողությունների վտանգը մենք ունեցել ենք դեռևս 21-ի ծմրանը, երբ որ Հայաստանի պաշտպանական ոլորտում մի խումբ գեներալներ փորձեցին այստեղ իշխանապողություն անել։ Այդ մասին այն ժամանակ կոնե կուլիսներում էին խոսում, այսօր արդեն շատ բացահայտ խոսում են, թե ինչպես Գերասիմովը կապեր հաստատել եւ Հայդար Հոնիկ Կասպարյանի հետ եւ ներգրավել, որ այնտեղից պատրաստվում են զորք մտցնել մեր հատված։ Այ օրինակ այդ նույն Ջանֆիդայի հատվածում տեղակայված Հրեդանին ինքը վաղը մյուս օր ապահովելու է Մարկարայի կամուրջով թուրքական զորքի ներխուժում։ Այն նույն կամուրջով, որտեղով Փաշինյանը հումանիտար օգնություններ ուղարկում, վաղը մյուս օր չզարմանաք, եթե այդ նույն կամուրջով այստեղ մտավ զրահատեխնիկա։ Քանի դեռ 102-րդ ռազմաբազան ռուսական այնտեղ է, կարող ենք մենք ինչ որ առումով հանգիստ լինել, թե Զվարթնոց օթանավականից ռուս սահմանապահներին հանելուց հետո հերթահասնելու են նաև 102-րդ ռազմաբազային։ Իմ ունեցած տվյալներով դեռևս 102-րդ ռազմաբազային չհասնելու, այնտեղից հանելուց հետո հաջորդ քայլը, որը շատ իրեն սпасել չի տալու, լինելու է Մեղրի անցակետից հանելը ռուսական սահմանապահներին։ Դրանից հետո մասնավորապես մենք տեսնում ենք այս իշխանական որոշը պաշտոնյաների եւ կարծիք ձևավորողների Վայնասունը, որ տեսեք ներքին հանդում այնտեղ ռուսները կանգնած թույլ չտվեցին Եվրոդիդորներ եւ այլն եւ այլն, այսինքն երրորդ քայլով այդտեղից են հեռացնելու։ Իսկ 102-րդ ռազմապահի հետ կապված իրենք ցանկացած ստորության մշտապես պատրաստ եղել են չզարմանաք, եթե վաղը միշտ ինչ որ մի սադրանք էլ այնտեղ սարկեն։ Այսինքն այս իշխանությունները իրենք ընդամենը անում են մեկ բան՝ Հայաստանը կորցանել, ու իրենց մոտ ցավոք ծերդի մինչև սպա ստացվում է։
Պարոն Պողոսյան, երբ բարձրաձայնեցիք, որ կուտակումներ կան հայ-թուրքական սահմանին, դրան հաջորդեց այն, որ 24 ժամվա ընթացքում 3 քրեական գործ, այսպես ասած, վաստակեցիք, դրանց հերթով անդրադառնանքա, որովհետև այս ամեն մի պատմությունը այս տարիների բան է, նոր գրառումներ չեն եղել, և ընդամենը այս գործերի հիմքում Facebook-յան գրառումներ են մեծամասնությամբ, հա, դուք ըստ էության Նիկոլ Փաշինյանին ոչ մի վատ բան, թթու, կծու չեք ասում, դեռ մի բան էլ օրհնում եք, ասում եք, քեզ չեն գնդակահարելու, դու արժանի չես դրա։ Այո, ես հիմա էլ եմ կրկնում, որ Նիկոլ Փաշինյանը գնդակահարվելու արժանի չի, ինքը պետք է մնա, ինքը պետք է ամեն ինչ պատմի և ինքը պետք է նաև տեսնի իր աչքերով այն տանջանքները, ինչը տեսել է հայ ժողովուրդը իր պատճառով։ Իսկապես ինքը արժանի չէ, որպեսզի իրեն կնդակահարեն։ Ես չեմ ուզում ոչ մի դեպքում իրեն կնդակահարել։ Հիմքում ինչ են դրել, որ անդրել են բռնության կոչ։ Հիմքում պարզվում է, որ դատախազության աշխատակիցը, ով ինչ որ ես չեմ էլ ճանաչում, ասեն երիտասարդ աղջիկ է Երևանից Գյումրի տեղափոխված, ինքը բավականին այսպես փորձել էր ծավալուն քաղաքական և հասարակական վերլուծություն իրականացնել, մասնավորապես նշելով, որ հետպատերազմյան շրջան է, հետպատերազմյան շրջանում քաղաքական իրավիճակը լարված է, հասարակությունը լարված է, բայց օրինակ չկար հիմնավորում, թե այդ ինչ է նշանակում իր համար հետպատերազմյան շրջան, կամ ինչ է նշանակում լարվածություն։ Ընդ որում կրառումը արել է անցած տարվա մայիսի 5-ին, ինքը հիմնավորում է, որ այդ իմ կրառման արդյունքում կարող է մարդիկ լինեին, ովքեր վրեժ խնդիր լինեին վարչապետից։ Բաղջիկ ջան, այս մի տարի է ոնց որ վրեժ խնդիր չղան։ Այս մի տարվա ընթացքում ինքը շատ ավելի շատ վատ բաներ արեց, բայց որևէ մեկը շատ ավելի վատ գրառումներ են եղել։ Այսինքն ինքը այդ գրառումներից իմ Facebook-յան էջը երևի հարցազրույցներս թերթելուց միայն դա էր հանդիպել։ Մեկ ուրիշ դրվագը, որը շատ ավելի զավեշտալի է, ասում եմ, որ 2022 թվականին ես կրառում եմ կատարել, որտեղ Շիրակի մարզի դատախազի մականունն եմ ցիտել և նաև նրա անուն ազգանունը կրել եմ փոքրատառերով, որից դատախազը շատ հուզվել է, բառացի եմ ասում, հոգեբանական ճնշման է ենթարկվել, չի կարողացել իր աշխատանքը իրականացնել և դրանով ես պետական մարմնին վնաս եմ պատճառել։ Բա Ռոմանոսն ինչ ասի սոցցանցերում իր մաղանը ավելի հաճախ է հնչում։ Նիկոլի դատախազներն ինչքան թույլ մարդիկ են, ինչքան թույլ հոգեբանական այսպես նկարագիր ունեցող, որ երբ որ իրանց անունը փոքրատառերով են տեսնում, ստրեսի մեջ են հայտնվում։ Շատ ուրախ եմ, լավ է, որ կասեցրեցին, ինձ հակառակ դեպքում գուցե այդ մարդը այդ ստրեսից կնարենք նասպան լիներ, ու ինչ լավ է, որ իր այդ մեղքու այրունը իմ ուսերի ինչ մնաց։ Այդպիսի թույլ մարդիկ են իրենք։ Երրորդ դրվագով էլ խոսքը ձեր և ոստիկանի միջև տեղ ունեցած միջադեպ։ Դե հայ, ոստիկանն է գնաց, ինչ որ նորից կանչել եմ, փողոք են կրել տվե, պարզվում է, որ ես իրեն լավ ծեծել եմ, ինչ ասեմ, լավ եմ արել։ Ես այդ պատմությունը գուցե սխալ եմ հիշում, բայց տուժողը կարծես թե դուք էիք։ Իրականում ոստիկանի կողմից տեղի էր ունեցել սադրանք և նաև տեսանյութերում է շատ հստակ երևում էր, որ ես անընդհատ այդ սադրանքից փախչել եմ, անընդհատ փորձել եմ հեռու մնալ, բայց համենայն դեպս այդ ոստիկանը շամպես ծառայում է այսօրվա վարչակազմին, իսկ ես այսօրվա վարչակազմում մերգացնում եմ, հետևաբար ինքը չի կարող մեղավոր լինել, մեղավորը ես եմ, բայց դա խոշոր աշխով ոչինչ չի փոխվում, այ ես հիմա էլ եմ այդ արում, որ Նիկոլ Փաշինյան, դու քո աշխատակիցները, դուք սդախոս, դուք հայադած, դուք հայ ժողովրդի համար թշնամիներ եք, այ այսօր էլ ես բացահայտեցի, որ դուք հրաժարվել եք պարսիկների կողմից, իրանցիների կողմից առաջարկված շատ իդեալական մի գործարքից, որի արդյունքում դուք կարող էիք ապահովել Հայաստանի ամբողջ անվտանգային համակարգը, այսինքն ունենալ այստեղ աշխարհի ժամանակակից ցինտեխնիկայի արտադրություն, որը հենց նաև կնպաստեր Հայաստանի Հանրապետության անվտանգությանը, բայց դա դուք չեք արել, ինչի համար, որովհետև ինչպես պատմում են, ձեր մայրը եղել է անպարոյական, իսկ ձեր հայրը պեդոֆիլ, հետևաբար դուք չեք կարող լինել նորմալ մարդ։ Ես սպասում եմ, որ վաղվանից իմ նկատմամբ ևս մի 10 քայլական գործ կկազմեք, բայց դրանից ոչ ձեր մոր պարոյականությունը կվերականգնվի, ոչ ձեր հոր պեդոֆիլ լինելը կկորչի, ոչ ձեր պապի դավաճան լինելը կմոռացի, ոչ էլ ձեր ստոր տեսակը կբարիանա։ Միևնույն է, կարող եք հազարներով
մարդկանց բռնել, դատապարտել։ Արմեն Աշոտյանին արդեն 9 ամիս է դուք պահում եք, բայց միևնույն է Աշոտյանը իր բարձրության վրա է, դուք ձեր ստորությանը։ Այնպես որ շարունակեք քերական գործերով մեզ հետապնդել։ Բայց ինչու հենց հիմա, պարոն Պողոսյան, ձեր գնահատմամբ ինչով է անհրաժեշտ դարձել ձեզ զբաղեցնել քերական գործերով հենց հիմա։ Վերջին ամիսներին անընդհատ նման բացահայտումներ եմ անում։ Օրինակ Նիկոլի ամենասիրելի թեմաներից մեկը, երբ որ ինքը ասում էր քաղաքացին տուգանքի մատերիալ չէ, եւ իր կառավարման լավագույն օրինակ բերում էր բարեկային ծառայության ներդրումը, բայց մենք տեսանք, չէ, նորից իմ բացահայտմամբ ինչ տեղի ունեցավ։ Պարզվում է, որ քաղաքացին լավ էլ տուգանքի մատերիալ էր Նիկոլ Փաշինյանը եւ իր համադասարանցին ամեն բարեկի վրա դրել էին օրական 20 ակտ կազմելու պարտադիր պլան, որից 10-ը պետք է լիներ ամրագոտի, որ 5-ը հեռախոսով խոսել, 5-ը ծխել։ Եվ շատ շատ բարեկներ, գիտենալով, որ իրենց թիգունքին կանգնած է իրենց հզոր վարչապետը, շատ մարդկանց սկսել էին տուգանել առանց մեքենաները կանգնեցնելու։ Եվ այսօր բազմատիվ բողոքներ կան, որոնցով զբաղվում է հակակոռուպցիոն կենտրոնը, ոստիկանությունն էլ չհերկեց իմ այդ հայտարարությունը, եւ սրա հետևից նորից ենք գնալու, որովհետեւ սա հերթական անգամ մի շատ կարևոր աղաղակող փաստարկ էր ցուցնելու համար, որ Փաշինյանը սդախոս դեգեներատի մեկն է, ոչ ավելին, ով ոչ միայն բարեկային ծառայությունով բարեփոխումներ չի արել, ընդհակառակը ոլորտը էլ ավելի է վատացրել, էլ ավելի է վատ տարածրել, մի բան էլ քաղաքացիներին դարձրել է տուգանքի մատերիալ, որպեսզի կարողանա իր ոհմակի համար ապահովել պարգևավճարներ, որպեսզի կարողանա հնարավորինս շատ թալանել եւ հնարավորինս շատ մսխել այս երկրի ֆինանսական հնարավորությունները։ Պաստորեն, ձեր դեմ հարուցված քրեական գործերից ամենաշատը պարեկներն են ուրախացել։ Չէ, գիտեք, չեմ կարծում, որովհետև պարեկների մեջ էլ արդեն պարզվում է շատ լավ մարդիկ կան, որոնք ի սկզբանե ծառայությանը կանալով չէին հասկացել, թե իրենք ու են գնում, եւ ես վստահ եմ, որ այդ նույն պարեկներից շատ-շատերն էլ սվաղը միշտ են դիմանալու են հենց Նիկոլ Փաշինյանին։ Այս ամբողջ սխեման, որը ես բացահայտեցի, որի մասին ես նաև ձեր եթերում հիմա խոսում եմ, այդ սխեմայի մասին ինձ մանրամասն տեղեկացրել են հենց պարեկները։ Պարոն Պողոսյան, մինչև հարցազրույցն էլ էի հարցը տալիս, հիմա եթերում եմ ուզում հնչեցնել, վերջի ինչ է լինելու, որովհետև վստահ եմ ձեզ փողոցմեն են հարցը տալիս, լրագրողներն էլ են հարցը տալիս, եւ այսօր ըստ էության տեսնում ենք, որ Նիկոլ Փաշինյանի ասուլիսով արդեն ընդդիմադիր գործիչ է դառնում Էդմոն Մարուկյանը, օրինակ։ Ինչ է սպասվում եւ ինչ է արվում այս ամբողջ վտանգները, հա, որը ներկայացեցիք այս գահավիժումը կասեցնելու, կանգնեցնելու համար։ Տեսեք, Նիկոլի ասուլիսով չէ, որ ինչ որ մեկը պետք է դառնա ընդդիմադիր գործիչ, ընդդիմադիր գործիչ այսօր Հայաստանում ինքը ամբողջովին վերաիմաստավորվել է։ Այսինքն ընդդիմադիրը նա չի, ով քննադատում է իշխանություններին, ընդդիմադիրը նա, ով սիրում է այս երկիրը, ով կոնե վերջի մի 4 տարին, նա համարենք, որ այն 2 տարի սխալված է եղել, վերջի 4 տարին գիշեր ցերեկ պայքարել է Փաշինյանին հերաշնելու համար, եւ հետեւաբար Մարուկյանի տեսակը ինքը ոչ մի դեպքում չի կարող այստեղ ընդդիմադիր դառնալ, սա հերթական վերադասավորումներն է, որպեսզի ապագայում փորձեն հույս ունենալ էլի արդարիշտ ընդրություններով վերարտադրվել, եւ այստեղ Էդմոնդը պետք է իրենց աջակցի։ Իսկ վերջի ինչ է լինելու, միանշանակ կա 2 տարբերակ, կամ կռվելու ենք առիս ուղիղ իմաստով եւ նաեւ փոխաբերական իմաստով, այսինքն հասնելու ենք նրան, որ մենք կարողանանք հեռացնել այս վիճվածքներին եւ նորից կարողանանք վերականգնել մեր սահմանները եւ նաեւ մեր սահմանների անարիգությունը, կամ մյուս տարբերակով մեզանից մի մասը կմնա այս հողում որպես հավերժ նահատակ, մյուս մասն էլ երևի հյուսիսից դուրս կգա, ինչպես Արցախում եղավ։ Մի շան պատճառով Գյումրիում մարդ սպանվեց, պարոն Պողոսյան։ Այսքան զոհերից հետո այդ ցասումն էլ չկա, նույնիսկ քշնամու հանդեպ։ Ինչու՞։ Դե գիտեք,
Ես սովորաբար նման դեպքերում մի համեմատություն եմ բերում. Ասում եմ, այ սովորական հեռախոսն է, իր մեջ եթե կմտցնես, ենթադրենք Beeline-ի քարտ, ինքը կսկսի Beeline աշխատել, եթե կմտցնես MTS, կսկսի MTS աշխատել. Նույնն հասարակությունն է. Ես պայն իրենց մեջից հանել են այն կարևոր չիպը, որով ինքը ուներ իր արժանապատվությունը, այդ հասիպը, հայրենասիրությունը եւ այլն, եւ մեջը մտցրել են ինչ որ մի տավուշցի անպարոյականի տեսակի չիպ։ Այդ վաղը միուսօր, երբ որ մենք աստուածաջողությամբ ազատվենք այս իշխանությունից, դուք կտեսնեք, որ այդ նույն փողոց փագողները, այդ նույն Նիկոլ քվեարկողները կարող է դեռ հակառակն անել, այ հենց իրենց մեջից նորից ազգային հերոսներ ծնվելու, ես վստահ եմ։ Պետք չէ մարդկանց շատ մեղադրել։ Այստեղ խնդիրը զուտ կայանում է ավելի շատ էլիտաների մեջ։ Եթե բոլոր նրանք, ովքեր քաղաքականությունից հասկանում էին, ովքեր եղել էին այդ պրոցեսների մեջ, ովքեր ասում էին, որ իրենց համար հայրենիքը թանկ էր, իսկապես 2018-ին կանգնեին գործող նախագահի կողքին, մենք այսօր չէինք ունենա այս վիճակը։ Այն ժամանակ ուղղակի այդ ամեն ինչը փլուզվեց, որովհետև շատ շատերը ունեին մեծ երազանքներ, եւ իրենց տվում էր, որ Փաշինյանը իրենց ձեռքին մի կախարդական փայտիկ է, եւ այդ փայտիկով իրենք կարողանան բավարարել իրենց բոլոր ցանկությունները, ընդհանրապես պարզվեց, որ դա փայտիկ չէր, փայտ էր, եւ ոչ թե կախարդություն էր անում, այլ մտնում էր իրենց համապատասխան տեղերը։ Եվ այսօր արդյունքում մենք ունենք այդ իրավիճակը, որից փորձում ենք մակարվել դուրս գալ, եւ ես վստահ եմ, որ շատ կարճ ժամանակ հետո մեզ իսկապես հաջողվելու է գեներացնել բոլոր հնարավոր ուժերը եւ հասնել հաջողության։ Ես դեռևս հավատում եմ ոչ միայն Նիկոլի հերացման, այլ ես հավատում եմ, որ նորից ոտք եմ տնելու Արցախի սուրբ փողի վրա։ Ես դրան հավատում եմ։ Բայց դասեր քաղել են այնուհանդերձ 18-ից հետո, թե այն մարդիկ դեռ էլի ինչ որ զանգված կա, որ իր ամբիցիաները, այսպես ասած, չի կարող դեռ կարել զանգված, բայց այս վերջին 3 տարին հա մենք տեսնում ենք տարբեր հարավակներ, հայտարարություններ, ամեն ինչ կա, բայց համախմբում չկա, պարոն Պասի։ Գիտեք, կան առանձին մարդիկ, բայց այդ առանձին մարդիկ, եթե 1 տարի, 2 տարի առաջ կարողանում էին շատ-շատ իր մոտ վստահություններ շնչել, այսօր այլևս իրենք այդ հնարավորությունը չունեն։ Որովհետև այս ընթացքում մենք շատ-շատ բաներ տեսանք, եւ նույն հասարակ ժողովուրդը ինքը շատ մարդկանց իրական դեմքը հստակ տեսավ։ Այնպես որ մենք ես կարծում եմ, որ չեն խանգարելու։ Այ հենց դա էլ նաեւ Նիկոլ Փաշինյանը նվախեցնում, դրա համար է ինքը այսպես տեռնետուր էր ընկած։ Տեսեք, ինքը միջև տարին սկսվել է արդեն լայնորեն կիրառում էր արդարեր տնրությունների գաղապարատարանից, հետո արդեն նոր սահմանադրություն ստեղծելու գաղապարը, իսկ այսօր ինքը արդեն պրոգերի պես գնաց ընկել է այդ գյուղի բնակիչների ոտքերը, խնդրում է, որ ամենքնով իրենց փայը ստանան եւ այդ տարածքները զիջեն, ինչի համար, որովհետեւ ինքը այնտեղ խոսք է տվել։ Ինքը շատ լավ հասկանում է, որ առանց սահմանադրություն փոխելու ինքը դա չի կարող տալ, որովհետև այստեղ հերթական խոշոր քրեական հոտվածն է ինքը շալակում իր ուսերին, չէ՞։ Այդ նույն բաղանից է ինքը համարվում է Հայաստանի վարչական տարածքներից մեկը, այնտեղ տարիներ շարունակ գյուղապետ են դրվել։ Այս ընթացքում նաև հերթական խոշորացված համայնքի ընդրությունների ժամանակ բաղանիցը մտել է խոշորացված համայնքի կազմը, եւ հենց նույն Փաշինյանի կառավարությունը այնտեղ վարչական ղեկավար է նշանակել։ Եթե դա Հայաստան չէր, հետևաբար ինչպես դուք բացատրես, որ դու ընդեղ ունեցել ես վարչական ղեկավար, ունեցել ես ադմինիստրացիա, տվել ես աշխատավարձ, հավաքել ես հարգեր, ո՞ւմ ես տվել դու աշխատավարձ, կամ ո՞ւմ ես հարկ հավաքել, եթե դա քո տարածքը չի եղել։ Այսինքն ինքը այստեղ կոնկրետ հերթական անգամ սահմանադրություն է խախտում, բայց ստիպված է խախտում, որովհետև ինքը այլևս չունի ռեսուրս հանրակրվե և արդահերթ ընդրություններ անցկացնելու։ Ինքը նաև չունի ռեսուրս ընդդիմադիր դիրքավորվածների մեջ, որոնք կկարողանան ինչ-որ ձևով հասարակությանը շեղել եւ իր օրակարգը սպասարկել։ Չկա հասարակության մեջ, ինչպես իրենք էին սկզբանե բաժանում սևերի ու սպիտակների, այսօր ամբողջական այդ երկու գույնն է տիրում։ Եվ դու չես կարող խախտալ քեզ երևակայած սերի կամ մեկ այլ գույնի, ոչ, դու կամ հայ ես կամ թուրք ես։ Այ իրանց այդ ծեր ու սպիտակը վերածվեց հայ ու թուրքի։ Հիմա յուրականչում մեկ է, ինքը կամ հայ է կամ թուրք է, ուրիշ բան ինքը չի կարող էստեղ լինել, եւ ուրիշ խաղ չի կարող խաղալ։
Ամեն դեպքում հենասյունները պահպանվել են Նիկոլ Փաշինյանի թե արևմտյան, այսպես ասած, տերերի մակարդակով, թե Հայաստանում իրավապահ համակարգ սահմանադրական դատարանը հաստատ կգտնի մի լուծում, ինչպես դա փաթեթավորել է։ Գիտեք, փաթեթավորելը այլ խնդիր է, լուծում կննելը այլ խնդիր է։ Լուծումներ միշտ էլ ցանկացած հարցում դժվար է կննել, բայց փաթեթավորելը շատ ավելի հեշտ է, բայց լուծումի դեպքում դա կլինի հիմնավոր, փաթեթավորման դեպքում ինքը շատ արագ կոչնչանա։ Այ Նիկոլ այսօր գնացել է փաթեթավորման ճանապարհով։ Ու այդ փաթեթավորումները վաղը մի այսօր ոչ միայն իրեն են վնասել, նաև վնասել են մեր թշնամի պետությանը։ Այնց այդ նույն սխալ փաթեթավորումները, որ ինձ այսօր հույս է տալիս, որ վաղը մի այսօր մենք նորից ունենալու ենք հաղթանակ, նորից ունենալու ենք ռևանշ։ Իշքան ինքը այս փուլում շատ փաթեթավորվի, այդքան դա վաղվա սերունդի համար լեգիտիմ իրավունք կստեղծի։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես էլ եմ շնորհակալ։